մեզ չարանձնացրի, իրականում մենք եկանք այս կողմ, որ այն ինչի համար որ հավաքվել ենք ցույց տա, նույն ձև ամեն դեպքում փակեցին մեր դիմաց, ես սուղակի այս դեպքին տիպիկ է շատ, երբ ուզեմ ոստիկանները կլսեն, իրականում հիմա ոստիկանների համար եմ ասում, որ հիշեն, ասում է մեծ Մեսջյանը, բարերը շատ տիպիկ են, ժանտախտի օրոք քեֆ է ընտանում մի համատարած, լրբերը վերցրին իրենց երեսից դիմակ նամոտխած, սպանվում է սարում այրվող պամպուշտով չկնաղ բադանի, դատավարտելով աջույնը սարած միջով թաղումին, այսպիսին է մեր իրականությունը։ Եթե ինքը այդ գիտակցությունը չունի դեռ, ուրեմն մենք պետք է այդ գիտակցությունը բարձրացնենք իրանց մոտ։ Մենք ոչ մեկի երջանկության համար չենք եկել, այստեղ ինչ-որ մեկին խանգարենք։ Մենք եկել ենք հիշացնենք իրանց, որ այստեղ մարդ է սպանվել։ Դեռ արյունը թարմ է, եւ եթե դատավարության հետևում եք, այսպես եթե շարունակվի, վաղը Վահե Ավետյանին մեղավոր են ճանաչելու։ Ասելու եմ Վահեն ինքն իրան խփեց։ Երկուազար 13 թվականի հուլիսի 4-ին Ավան վարչական շրջանի հարսնակար ռեստորանի հարևանությամբ գտնվող հանրային տարածքում Մայթին ես իրականացնում էի բողոքի ակցիա մի խումբ մարդկանց հետ։ Ոստիկանությունը, իդեմս գնդապետ Օսիպյանի, մոտեցավ մեզ եւ ասաց, որ մենք ոտնահարում ենք այլոց իրավունքները եւ ոստիկանությունը թույլ չի տալու անցկացնել բողոքի ակցիա։ Իմ հարցին, թե կոնկրետ ում եւ որ իրավունքներն են ոտնահարում, ոստիկանությունը չպատասխանեց։ Մի քանի րոպե հետո ոստիկանությունը ապօրինի ուժի կիրառմամբ մեզ դուրս բերեց տվյալ տարածքից։ Ես ստորագրում եմ, ով ուզի կարա ստորագրի։